Սուրանկյուններ, թեժքեննարկումներ ու ամենատարբեր հարցադրումներ յուրաքանչյուր աշխատանքային օր ATV-ի եթերում։ Բարի երեկո, դուք դիտում եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն։ Մեր հերթական թեման բացելու համար կիսաբաց լուսամուտներից ներս այս երեկո կրկին առաջարկում եմ սկզբի համար նայենք էկրանին։ Իսկ ժամանակայինը քան 5 տարեկան է, բայց ոչ մի փարոս մեզի չեն տալի։ Ոչ մեկը չի օգնում, ոչ մի օգնություններ, ոչ մեկից էլ չունենք։ Ոչ մեկն էլ չի կարող մեզի ասի, որ ձեզ օգնում են կամ չեք օգնում։ Ոչ մի բան հարցը չկա մեզ մոտ։ Շատ վատ են, շատ վատ են ապրում։ Կով եմ կտում ստեղ այնտեղ ազիվի համարի գույությունը պաշտպանում, 15000 փող եմ ստանում, այն երեխեքի կարտի։ Քենն կարտի փողը բնի։ Ոչ մի բան։ 3000 դրամ, 4000 դրամ լուսնա բռնում։ Չեն կունենում, գալիս են անջատում են։ Շատ սիրուն ձևով։ 100000 այս րոպեին պարտկենք։ 158000 պարտկենք։ Ասում են, եթե այդքանը չմարեցի, կգանք լույսը կանջատենք։ 45-ի մեջ էին երեխաները, եկան անջատեցին։ Քրիստերելա երեխային կերավ։ Այդ ժամանակ քրիստ եկավ կերավ։ Ես ամի պիտկա այս ուզում էի մարդ էի ուզում բերեի, որ գային դեն այն ասի, տեսեք, այս երեխայի վիճակն էս ինչա։ Ոչ մի բան չունենք, ոչ մի բան, ոչ ակուրատնի տուալետ ունենք, մայրիկը ստանալ լողանում, ես ստանում լողանում, երեխեքը տանն լողանում։ Այդպես այդ խոնավությունը սաղ է երեխայի վրա ինան ազդում։ Արմանը որ վերակենում աշկետակը ուրացա լինում, ասում եմ, ես ցավում եմ, պոշկաներս ցավում եմ։ Իմ երեխան նեղության մեջ 100 բարեկամներներ ունեմ։ Սաղ ծովինարը իմ 100 բարեկամներն են, իմ հորողբերներն են, իմ հորքուներն են, 5 հատ հորքուր ունեմ։ Ո՞նա պետք։ Եթե գիտեն իմ տան վիճակը ես նեղնա։ Ինչ հարազատ մասնախոսքը։ Սա նա չի աշխատում։ Էսի մեր կողքի հարևանի լվացքի մեքենան է։ Ստիպած տվել է երեխեքի համար, որ շորմոր լվանա։ Ուղղակի խնդրում ենք, թե կուզմի սառնարանով։ Օգնեք երեխեքի կաթերը չշտպի էլի։ Լրիվ թափում ենք, թույնավորվեն 2-2 դեր այդ պատասխան, թե հիմա ինչ անեմ, ազի չա։ Այս ընտանիքը իրականում հիմա գոյության կռիվ է տալիս մի տարածքում, որը նախկինում գոմ է եղել։ Եվ այստեղ մեծանում են 3 անչափահաս երեխաներ, որոնցից 6 տարեկան Արմանը հենց հիմա պատրաստ է պատմելու իր դառը, բայց կյանքի մասին։ Դիմավորենք Արմանին։ Արդյո՞ք։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ։ Դու քեզ հիշում ես, որ ծնվել ես տանը, չէ՞։ Այո։ Կպատմես մի քիչ այս տան մասին, որտեղ ես դու ապրում։ Ես Չորրորդ գյուղում եմ ապրում։ Հաղթանակ գյուղը։ Մենք քիչ առաջ տեսնում էինք ձեր բնակարանը։ Եթե բնակարան չի տունը։ Քո տունն էինք տեսնում, բնակարանը չէ։ Ահա։ Ես պատմել եմ, ամենուր մեր հայատը պարապում եմ, կարատե եմ պարապում։ Կարատե։ Հա։ Ինչ շարժումներ գիտես։ Ես մենակ ոտերով եմ պարապում, մենակ էլ ձեռներով։ Արի հլը ցույց տուր ինձ, հա։ Էդ ինչպես է։ Ես օրինակ կարատեի չեմ գնացել, փուճու ժամանակ ուզում էի, բայց ինձ չեն տանում։ Ես այսինչ եմ խփում։ Դու հիմա ասա, ես ինչ անեմ, որ դու ինձ խփես։ Այսպես պայք։ Սենց պահեմ։ Ու այսպես խփում փորերին։ Փորիս։ Խփի։ Չէ։ Չէ, իսկական մի խփի, պարապի։ Այսպես եմ խփում միշտ։ Բա ում հետ ես անում։ Ես մենակ եմ պարապում, ախպերս էլ ես կանամ։ Ամենուրս կվրատալի, որ ես գցում եմ գետին։ Պարտոն, ես բոլոր շարժումները ինքնուրույն ես սովորել։ Հա։ Ոչինչ չես տեսել, որևէ մեկը քեզ չի սովորացրել։ Չէ։ Հա։ Այս տարի դպրոց ես, չէ՞, գնալու։ 6 տարեկան ես, նստենք, թե չես ուզում, դու կանգնած ես սիրում։ Հա, ես կանգնած եմ երեքսին։ Կանգնած խոսենք, թե նստած։ Կանգնած։ Կանգնած խոսենք։ 6 տարի է, ես 6 տարեկան ես դու, չէ՞, գնալու ես դպրոց այս տարի։ Ճիշտ է։ Հա։ Ուզում ես, թե չէ։ Ուզում եմ։ Ահա։ Ես ամենաշատ ուզում եմ դպրոցը մի քիչ կարոտեներ։ Ընկերներ։ Ես Հովանեսի։ Քո ընկերները գնում են արդեն դպրոց, թե քո տարիքի են։ Ես մենակ այսքան ընկերում եմ, այլ ընկեր չեմ։ Հա։ Քեզանից փոքր են։ Հա։ Քեզանից մեծ չունես որ դպրոցը։ Չէ։ Իսկ գիտես դպրոցում ինչ են անում։ Ինչ։ Չգիտես։ Տարերը գիտես։ Հա։ Այբուբենը գիտես բոլորը։ Հա, այդքան է սա գիտեմ։ Ինչքան է գիտես, կասես։ Ինչև 21-ը։ 21-ը։ Հա։ Կասես։ Չէ։ Ինչի։ Չես ուզում ասես։ Չէ։ Լավ։ Արի նստենք ու մամային ու տատիկին էստեղ հրավիրենք, հա։ Լավ։ Կասես ովքեր են քո մայրիկն ու տատիկը։ Իմ տատիկը այն Թելազոսեին։ Անունը։ Մարգո։ Իսկ մայրիկի։ Անուշ։ Անուշին կանչենք։
Դե դիմավորենք մայրիկի տանուշին։ Բարի երեկոտ, Կինանուշ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ասեք, տեսնեմ, այս ինչ պայմաններ են, ինչպես հասակ դուք այս պայմաններին, ինչու է գոմ, որտեղ դուք բնակվում եք, չունեիք բնակարան, տեղափոխվել եք այստեղ, ինչ է, ինչ պատմություն է։ Արդեն 5-6 տարի է տանն ենք ապրում։ Մինչև դա որտեղ էիք ապրում։ Տատենց տանը կողքը։ Հետո մաման սարքեց դա։ Սարքեց հարաբերական ասված է։ Հա, կիսա կառույցը։ Սարքեց, եկանք տեղ ապրեցինք։ Մաման մարդն է, ով ողջ ծանրությունը իր վրա է վերցրել ձեր ընտանիքի։ Երեխաները առանց հայր են մեծանում, իդեպ որտեղ է հայրը, գիտեմ, որ գնացել էր Գերմանիա գումար աշխատելու համար Խոպան, բայց վերադարձավ առանց գումարի եւ դուք որոշեցիք նրան այլևս որպես ամուսին չհամարել, հա։ Այո։ Մանրամասնենք։ Մանրամասնենք։ Ասում եմ, որ ինքը այն մարդը չի, որ մեր հետ ապրի։ Չեմ ուզում ինքը մեր հետ ապրի, ես իմ երեխաներիս հետ եմ ուզում ապրեմ մենակ։ Իսկ նա հայրություն անում է երեխաներին առանց ձեր հետ ապրելու։ Ոչ, ուզում է գա, բայց ես թույլ չեմ տալիս։ Ինչու՞, երեխաները չպիտի ունենան իրենց հոր հետ շփվելու։ Եթե ինքը լավ լիներ, իա երեխաների գլխին կլիներ։ Դա դուք եք որոշում։ Հա, ես եմ որոշում։ Դուք ամուսնացած եղե՞լ եք։ Երեխաների հայրությունը ճանաչել է տղամարդը։ Հա, ճանաչել է ինքը։ Ինչ պատճառ էր, որ հրաժարվեցիք նրանից որպես ամուսին։ Չէր աշխատում։ Այլ կարգավիճակի մեջ էր ինքը։ Պտենց։ Գերմանիա գնալուց հետո ամեն ինչ փոխվեց, այսինքն գնալ ետ գալուց հետո ամեն ինչ։ Հա։ Ահա։ Ինչ էր եղել։ Ինքը իմ տղամարդու վրա էլպես չէր պահում։ Կռիվ էր անում։ Եվ այլ բաներ։ Նախնական զրույցում դուք ասում էիք, որ նա թմրամոլ է դարձել։ Հիմա կարծես թե խուսափում եք այդ բառն օգտագործելուց։ Չէ, չեմ խուսափում։ Ճիշտ է, թմրամոլ է դարձել արդեն։ Դուք ենթադրում եք, թե համոզված եք։ Դե ես մտածում եմ, եթե ինքը այդ ազդեցության տակ է լինում, մտածում եմ, որ ինքը հենց թմրամոլ է։ Ինչ ազդեցության տակ։ Դուք երբեթե տեսել եք թմրամոլ թմրանյութի ազդեցության տակ, որ կարող եք համեմատել։ Դե ինքն էս բաներ անում, որ առաջ էս բաներ չէր արել։ Ինչ է անում։ Կռիվ էր անում մեր հետ։ Ծեծում էր ձեզ։ Հա։ Երեխաներին։ Չէ, երեխանան չէ։ Մենակ ձեզ էր ծեծում։ Հիմնավորում կար ծեծին։ Ինչի էր ձեզ ծեծում։ Չէի հարցնում, ինչի էս խփում։ Որ միտեղ էի գնում, քուրիկիս տուն կամ միտեղ։ Գալիս էր ծեծում էր։ Այսինքն ամեն տեղ գնալուց առաջ կամ հետո ծեծ էիք ուտում։ Որպես ինչ։ Չգիտեմ, գիժամ։ Հիմա գիժա թե թմրամոլ։ Համ գիժա, համ թմրամոլ։ Այսինքն ամեն ինչ մեկ տեղ է։ Լավ, երեխաների մասին ինչպես եք մտածում։ Կարծես թե ողջ հոգսը կրկնվում է մայրիկի ուսերին է ձեր, ով կթվորուհի է եւ կաթով է որպես վարձատրություն ստանում, ճիշտ է։ Կաթը ինքն է բերում։ Կաթ, որը թթվում է, որտեղ չունեք սառնարան։ Հա, դե սառնարան չունենք։ Հիմա ո՞րն է հիմնական կարիքը ընտանիքի։ Գումարը, պայմանները, ի՞նչ է պետք։ Պայմանները, որ լավ չենք։ Բաղնիկ չունենք, տանն ենք լողանում։ Սառնարան չունենք, լվացքի մեքենա չունենք։ Դուք ամուսնանալով հարց չէիք գնացել ինչ-որ ընտանիք։ Որտեղ էիք ապրում ամուսնու հետ։ Մինչև նրա գիժ եւ թմբրամոլ դառնալը։ Մայրիկիս տանը։ Հա, նա է դեմպես ա եկել փաստորեն։ Այդպես մի բան, հա։ Ինչու՞։ Որովհետեւ իա ծնողները դեմ էին մեզ։ Ձեր ամուսնությանը։ Այո։ Ինչու՞։ Չգիտեմ, իհարկ չեն ուզում, որ ես իրենց տղային առնեի, կամ մերոնք էլ չհամաձայն չեն եղել, հետո որ ծնվեց Արմանը, այտենց մերոնք բարիշեցին։ Այլ ման չունեին։ Սկսեցիք շփվել սկեսուր-սկեսրայրի հետ, թե ոչ։ Չէ։ Չեք շփվել երբեւե։ Ոչ։ Այսինքն Արմանը չի ճանաչում իր տատիկին։ Ճանաչում է, բայց իանցնում գնալ գալ չկա։ Ես չեմ թողի, որ ինքը գնա իանցնում գա։
Բայց Արմանը նաև ձեր ամուսնու երեխան է, չէ՞, ոչ միայն ձերը։ Այ, ի՞նչ անենք ամուսնու երեխանը, եթե ամուսնու երեխանա, դա չի նշանակում, պետք է ես տուն գնանք, որովհետև իրանք էլ տղային չեն ճանաչում, մի 6 տարեկանը ոչ մի բան չեն արել երեխու համար։ Անկամ ինտաշկինակ չեն առել երեխու քիթը սրբեն։ Իսկ համաձայնել չեն եղել, որ հիվանդանոցից տուն բերեմ։ Բայց ի՞նչ առաջարկում էին թողնել հիվանդանոցում, անձնել մանկատուն, հա՞։ Այո։ Էդում առաջարկն է եղել, սկեսուրի։ Եհոր։ Հոր։ Այո։ Ես առաջարկում եմ հրավիրել այն տիկնոջը, ում ուսերի վրա է ամբողջ հոգսը ձեր ընտանիքի, այսինքն ձեր մայրիկին, տիկին Մարգոյին խնդրեմ բարեկամներ դիմավորենք։ Բարի երեկո։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, շնորհակալություն այս մեծ ընտանիքի հոգսը ձեր ուսերի վրա վերցնելու համար։ Կարծես թե ոչ միայն ձեր երեխաները, այլ նաև ձեր թոռները պիտի շնորհակալություն հայտնեն ձեզ հետո մեծանալու համար։ Շնորհակալություն։ Լավ։ Տիկին Մարգո, ջանա։ Կաթով են հա ձեզ վճարում աշխատավարձ որպես այդպես։ Այո, կաթով են ձեզ վճարում։ Ես երեխաների կաթն եմ մենակ բերում։ Ինքավոր հազիվ-հազիվ հասցնում եմ։ Ես այս աշխատավարձը իմ երեխաների կաթի փողն է։ Երեխաները նպաստ ոչ մի բան երեխաները չեն ստանում, 6 տարեկան երեխա ունի, միջև այսօրս ոչ մի օգնություններ ոչ մեկից չեմ ստանում։ Բայց ինչ ո՞նց, դա օրենքով է, ո՞նց նպաստ։ Դե գնում է երեխան ասում է, որ իմ երեխանը օգնություն է հասնում, իմ երեխին նպաստ է հասնում, իմ ամեն ինչ հասնում է, բայց ոչ մեկը հաշվի չեն առնում։ Ո՞վ չի առնում, ու՞մ եք դիմել, որ մի հատ։ Պերճին են դիմել, պերճը ոչ մի բան էլ մեզ համար չի արել։ Ո՞վ է պերճը։ Պերճը մեր տեսուշն է։ Պերճը Անուշովա։ Փարոսումաշնա։ Ուհ։ Մի անգամ գնաց թղթերը տարայա մոտ, ասաց մինչև լույսը գազը ջուրա, ասինք մենք գազ չունենք, ջուրն են տատիես տնից են բերում։ Տատիես տնից են բերում, ոչ մի հնարավորություն չունեք ցանկանում։ Դու ասացի բանը լույսի հարցերը, առանձնացրա, գնացի լույսի տեղում, ասացին 50,000 փող կբերես, կա տատիկի հետ կառանձնացնենք։ Ես էլ ասացի 50,000 դրամ չունեմ, որտեղից բերեմ, որ առանձնացնեմ։ Գնացի Փարոս, հետո Պերճը ասաց մանը։ Դե ասես չգիտեմ, ասես միչեվ գործերդ չդզես, չգաս իմ մոտ այդ թղթերի համար, նպաստի համար։ Հետո տենց Ինչ կապ ունի մեկը մյուսի հետ, կասեք։ Ոնց էին բացատրում ձեզ։ Ինչ կապ ունի ձեր էլեկտրաէներգիայի վարձը եւ երեխաների նպաստը։ Ասես դուք միասին եք բոլորը։ Ասում եմ բոլորդ միասին եք, ձեր բաները չի հերիքում, դրա համար մեկ ձեզ նպաստ չեք տալիս։ Զրամալ չեն տալի, միջև այսօրս էլ չեն տվել։ Ոչ մի կոպեկ երեխան չի ստացել։ 6 ամսական երեխաներ եսին վերած կաթով պահում եմ այս երեխաներին։ Իմ աշխատավարձը համայր այմ երեխաներին էլ չի հերիքում ցավ։ Որքան եկամուտ ունի ընտանիքը։ Ամսական որքան գումար է մտնում այս ընտանիք։ 15,000 դրամ։ 15,000-ով եք դուք ապրում։ Այո։ Ինչ թվում է համենայն դպս ներերություն, բայց Անուշի կոշիկները 15,000-ից թանկ են, հենց հիմա որ ես տեսնում եմ։ Հետի որ ես ասեմ հիմա կասի գազի ջան, սանդրա հակնե առնելով, սանդրա տալով, այնակեսի ուրիշ է տվե։ Ես կա բախի չասեմ որ։ Ամոչի։ Ամոչի։ Ինչ որ ճիշտն է ենի կասի։ Իմ քույրերս են ուղարկում Ռուսաստանից։ Իրան քույրն է ուղարկել Ռուսաստանից։ Ասում եք հարուստ հորակույժներ, քերիներ ունեիք, որոնք չեն օգնում ձեզ։ Ոչ մեկը չեն օգնում, բացի իմ աղջիկան։ Ոչ մեկի, ոչ մեկն էլ չեն օգնում։ Իմ Ռուսաստանի աղջիկը մեզ օգնում է, մամասը մեզ օգնում։ Ուրիշ ոչ մեկ։ Ոչ մեկ չեն օգնում, ազի ջան։ Ռուսաստանից ձեր քույրն է օգնում։ Այո, Ռուսաստանից Սարատովում է, Բալակովում։ Այսօր էլա զանգել, էլի ամսի 23-ին եղբայրս գալու էլի երեխամը, երեխակյամը շորա ու բաց։ Ասել եմ երեխեքին ինչքան շոր բան ունես, հավաքի վեր, որ կարանանք պահենք այս երեխանը։ Այդպես որ դուք ասում եք, որ օրինակ Անուշի կոշիկները 15,000-ից առավելը, նույնպես այդպես ինձ փարոսում էին ասում, եթե լավ է հաճախում, որ ճունես։ Տեսեք, ինչի է, որովհետև այդպեսի կարծիք ստեղծում։ Հասարակությունը առաջին հերթին նայում է մարդու տեսքին։ Այո։ Եվ եթե ձեզ թվում է, որ հիմա հերոստատիտողը չի նկատում, դա դուք սխալվում եք, նկատում է այն, ինչ որ ես այստեղ նստած բոլոր մասնագետները, հանդիսատեսը, բոլոր անպայման պետք է մենք քրչերի մեջ, զիվիլանոցի մեջ, աղբյուրանոցից հաց հավաքեն բերեմ երեխաների բայ, որ դուք իմանաք մենք չունենք։ Որևէ մեկը ձեզ նման բան չի ասում։ Շատ լավ է, որ ձեզ գոնե կարողանում են օգնել։ Որովհետև ցավը տալեմ, կարողա պատահի դուք այսօր այդ կոստյումը ձեզի դուր չգա, վաղը 10-ից ես հագնեմ։ Որևմս այդ եղավ իմ կոստյումը։ Չէ, աստվածված իմ կոստյումին չհասնենք իհարկե, որտեղ ի վերջո սերային տարբերություններ ունեն։ Դե ես հասկացար ինչ ասեցի, ուզեմ ասեմ, որ մենք ասենք 20 դրամ օգնում են մեզի։ Օրինակ այն օրը ձեզ մոտից աղջիկ եկա, որ եկել է 200 շոր, բերեցի, տվեցին մենք հականք։
Ինչ անենք, ամոթ է։ Ճիշտ է։ Ամոթ չի։ Խմբագրության օգնությունն էլ արդեն ձեզ հասցրել են որոշակի։ Հասցրել են, այո։ Վերել են։ Խոսենք այն պայմաններից, ինչու դուք հասակ այս, ինչպես ես ասացի, բնակարան, բայց Արմանն ինձ ուղեց, դա բնակարան չի, տուն է, որը նախկինում գոմ է եղել։ Էդի մամա ինքը սարկեցին որպես իրանցը գոմ, իմ ամուսինն էլ 86 թվից, որ թողեց գնաց, հասավ Ռուսաստան էլ ու չեկավ։ Ես ունեի 4 երեխա, 3 հատ աղջիկ, 1 տղա։ Իմ աղջիկը քարքաս ու ամուսնացան, բացի ես մեկը, որը ցենց լավ տեղ չընկավ։ Այն երկուսը լավ տեղ ընկան։ Ամուսիններով ամեն ինչով տղես էլ ամուսնացավ, բոլորը իմ համար շատ լավ էին, բացի ես մի աղջիկանից, որը որտեղ անվորակ ամուսին ունեցավ։ Իրան տեսնողը չէր ասի անվորակ առ։ Իրան խելքից գնաց անվորակ առավ։ Որտեղից գտակ այդ անորակ ամուսնուն։ Ինչպես եք ծանոթացել։ Գնացել է իրան քույրիկի տուն Բանգլադեշ, այդ տղին տեսել է, ծանոթացել է, իրար հետ էլ ամուսնացել են, այն էլ ոչ թե ամուսնացել են, փախել են։ Ու նորից հետ են դարը եկել են, իմ տան մեջ են ապրել։ Դեմ չեք։ Դեմ էի, բայց իմ տղեն էլ իրան պատճառով թողեց տնից դուրս եկավ։ Գնաց Եշմիածին, իրան գլխիճարը տեսա։ Մեկը հետ էլ ինքը ամուսնացավ, ընդեղ էլ մնաց ու բաբշե չեկավ։ Հիմա կապ չունեք տղայի հետ։ Տղաս էլ արդեն ստե չի, տղաս գնացել է Ռուսաստան։ Այս ամսի 23-ին իմ տղան կգա։ Ահա։ Քուրիկը եղբոր հետ է ուղարկում։ Հա, քուրիկը, հա, հենց քոր տունն է, որ քուրը պիտի շորեր ուղարկի, որ այս երեխեքը հագնեն։ Տիկին Մարգոն, միայն անասուններ պահելով չէ, որ դուք օրվա հանապազորի հացն եք վաստակում։ Էլ ի՞նչ տեսակ աշխատանքներ եք կատարում։ Ես աշխատում եմ մեր մոտի գերեզմանոցում։ Գնում եմ Սրանդրաշիրի մաքրում եմ։ Գերեզմանոցում գործմործ եմ կպցնում, գործմործ եմ անում, ով իրան ինչ տարիս է, իրանց հետ շատ տղամարդկանց հետ փոս եմ փորում, շատ տղամարդկանց հետ բետոն եմ թափում, սաղ չորոր գյուղն էլ գիտի, սաղ հաղթանակն էլ գիտի, որ ես պարապ չեմ մնում, ես անասունները վերջացնելուց հետո մեկնում եմ գերեզմաներ, իրանց գործերն եմ անում, տղամարդկանց հետ, գերեզմանոցը տնորենի մոտ, Սմբատի մոտ, Մանուկյան, Եվ Սմբատի հետ զրուցել են նաև մեր նկարահանող խումբը, չնայած նրան, որ Սմբատն ասաց, որ դուք հող չեք փորում, բայց այնուամենայնիվ լսենք նրա խոսքը։ Խնդրեմ, ուշադրություն դեպի էկրան։ Ես գործ եմ տալիս, ասենք, գերեզման մաքրելու, ասենք, խոտերա, թուղթա, էսա, այնա, վարձադրում եմ ես իրան, օգնում եմ այդ պահով։ Շատ աշխատող կինա, շատ այն երանդ իրա մեջ կա ամեն ինչ, որ աշխատում է, որ իր ընտանիքը պահի։ Իր ընտանիքը պահի, աշխատում է գիշեր ու ցերեկ, կով կթելով, գերեզմանոց գալ, մաքրելով, խոսքը օրինակ, ասենք, ավելանելով, ամեն ինչ, աշխատում է ինքը, որ իր ընտանիքը պահի։ Ու շատ խեղճ ընտանիք են։ Հա, այսպեսի կարծիք էլ հենց գերեզմանատիրը ղեկավարի։ Այո, ես աշխատում եմ, ես չեմ նեղվում, որ լսում են կամ աշխատում են, ոչ, աշխատանքը գեղեցկացնում է մարդու։ Միանշանակ։ Այո։ Մանավանդ գեղեցիկ մարդուն ավել է գեղեցկացնում։ Իմ երեխան այս կաթով ապրում, եթե ես այս կաթը չստեղծեմ, իմ երկու զույգը տեղում կմահանան, մի օր չեն ապրի։ Անուշուկ ինչ մասնակետ է, ինչ կրթություն ունեք, ինչ եք աշխատել երբևիցե։ Հիմա գիտեմ, որ կասեք չեմ կարող աշխատել, որտեվ երեխաների խնամքով եմ զբաղված ու իրավացի։ Հիմա էլ կար աշխատի, մեծ մայր ունեմ տունը, բայց այս որտեղ գնում աշխատանք ընդունելու տեղ չեն տալի, որ աշխատի։ Ինչ աշխատանք եք փնտրում։ Ինչ աշխատանք ես ուզում, Անուշ, գնա, ասում ա, տեղ կարող է իրանք լավ տեղ են ունենում, ես ձեղավորում են։ Չգիտեմ։ Ներնման խեղճ ապրողներ չկան, ժողովուրդ։ Ես շատ ինչ տեսակ աշխատանք եք ուզում, ինչ տեսակ աշխատանք կկարողանաք կատարել։ Ուզելը մի բան է, կատարելը մեկ այլ։ Անպայման։ Կարողանալը ավելի ճիշտ։ Հա, Անուշ, ինչ եք ուզում։ Չգիտեմ, կտեսնեմ, եթե հարման լինի, ինձ կաշխատեմ։ Ես այն անգամ եկի այդ մեր մոտը խոսացին, որ եթե մաման չաշխատի սպիտանը, երեխաներին պահի, ես կգնամ այդ սոկի ցեխը կաշխատեմ։ Բայց մայրիկն ասում է, ձեր տատիկը այս դեպքում կարող է։ Նա տատիկ ունենք, մեզ տատիկ։ Հա, տատիկն էլ մեծ կնիկա, տատիկը որ մեկին հասցնի։ Զան հասցնի, մեկին հասցնի, ինձ հասցնի։ Մենակ թող աշխատանք լինի, մենք բոլորս էլ կաշխատենք։ Մենք հոսրանդրա հույսին չենք մնա, ցավը տանեմ։ Ո՞ պետք է աշխատի, բերիմ նաֆալը պահի։ Ես պետք է աշխատեմ,
Գիշեր ու ցերեկ աշխատում եմ որաթու կեսերեկի համար։ Մեր նկարահանող խմբի անդամները զրուցեցին նաև Մալացիա Սեբաստիա համայնքի սոցիալական ծառայության տարածքային բաժնի ղեկավար Ռուզանա Գորգիսյանի հետ, ով ասաց, որ արդեն օգնության ձեռք են ձեզ մեկնել։ Արդյոք դա այդպես է եւ ինչ տեսակ է օգնությունը։ Այո, ես 5-7 օրը գնացել եմ այնտեղ եւ ինձ Տիկին Գորգիսյանն ասաց, ես զանգել եմ բանը ԶԱԿՍ-ի տեղան ասել եմ, որ քեզանից էլ գումար չվերցնեն։ Մի անգամ գնաց կմտնես Տիկին Ռիտայի մոտ եւ ինքը քեզ միայնակության թղթերը կտա, կբարձրանաս պասպորտ սեղանից այդ տեղեկան կվերցնես, կբերես մեր մոտ եւ մյուս ամսվանից դու քո նպաստը արդեն կստանաս։ Ես համոզված եմ, որ եթե Տիկին Գյորգիսյանն ասել է այդպիսի բան, ուրեմն մյուս ամսվանից հաստատ դու կստանաք դեր։ Նպաստը ինձ ավելի նեղեց մի փաստ, որի մասին տեղեկացա, որ բնակարանում դուք անվերջ բախվում եք առնետների հետ ու ցավոք մի քիչ միջադեպ է գրանցվել երեխաներից մեկի այդպես ասել։ Այո, այս հերեսը կերել են կրծները։ Պուճուրի անունն ինչ է։ Այո, դա պուճուրի հետքն է, հետքերը վրան Անի։ Ահա, Անի։ Անի, այո, դա այդպես ասել, հա։ Դա ցույց տուր անուշ հետը։ Հա, այո։ Ահա։ Գիշերը քնաստեղ երեխեն կրծները հասան երեխեքի վրան։ Հելելեմ նորը հազի փրկել եմ։ Մեր վիճակը շատ ցանրա։ Վայ, ճուսի։ Շատ ցանրա։ Ոչ մեկ չի մահանալ։ Մամայիս չեփնա դեղ առը ուղարկեք, սկսել ենք այդ երեխայից։ Եթե որ անասուն են պահում, մտեղից եմ գնացել։ Ահա։ Իսկ չկա որևէ մեկը, ով գա, տեսնի այդ պայմանները, ի վերջո չկա որևէ դեղ դարման միջոց, որով կարելի է այդ արնետները։ Հենց դեղը մամայիս շեֆնա բերել։ Չէ, արնետների մասն է խոսքը։ Հա, դեղը ես եմ բերել։ Այդ անկյունները, որտեղ որ կար, դուրս էին գալիս եւ բոլորը սատկեցին։ Ճուտիկը կարծես թե անհանգիստ է, ես առաջարկում եմ նրան դուրս տանել եւ թող վաղվեն նրա խնամքով հիմա, իսկ դուք խնդրեմ պատմեք, թե ինչ կարիք ունեք, գիտեմ որ սառնարանի խնդրանք ունեիք դուք։ Ոչ մի բան չունեմ, ցավ տալեմ, հնարավորություն ոչ մի բանի չունեմ, բայց դե ոչինչ։ Ձեր օգնության, մեր օգնության, մյուսների օգնության, էլի երևի մեկ էլ վերականգնվենք էլի։ Ուի վերջո ձեր աղջիկները ասացիք օգնում են ձեզ, տղան։ Հա, այն մեծ աղջիկը Սարատովում է, Բալակովում է, հենց այս մոմենտին։ Էլ էս զանգում անձի, եթե ես ասում եմ արդեն չունեմ, որ լուսը տամ, ջուրը տամ, գազը լստեմ փոքրի բալոններով եմ էլի լստում բերում։ Ասում եմ նոր Արմինե ծնի 10000-ով, 20000-ով։ Դե ինքներ պայմաններ, իրեք հատ երեխա էլ Իրանն է, էլի։ Դե չի կարելի, այդքան ես չեմ ուզում էլ Իրան ամուսինները այդքան դեղվի, որ անընդհատ մենք Իրանցից կապում կախում։ Հա, ծայրահեղ դեպքերում է։ Գիտեմ, որ ինչ-որ ժամանակ նույնիսկ առանց լույս եք եղել, որովհետև գումար չեք ունեցել։ Հա, շատ 4 ամիս առած լույսի ենք մնացել։ Լրիվ լույս չենք ունեցել, 4 ամիս ու չունեցանք, կրծներն երեխին կերան, որ ես գնացի խնդրեցի մեր էլեկտրիկին, նոր մեր էլեկտրիկնեկա միացրեց։ Երեխի վիճակը տեսա, ասի ուղարկում ենք հիվանդանոց, թույնավորն էլ երեխին մահանա տեղում։ Այն էլ երեխես լավ էր, վերեցին, լուսերը միացրեցին նա։ Այդ առնետի կծածից բժիշկներն ինչ ասացին, որևէ վտանգ չկա։ Չէ, ասացին թույնավոր բան չկա։ Ահա։ Վտանգավոր բան չկա։ Ասաց վտանգավոր չի, այո։ Երեխայի առողջությունը վտանգ չի սպառնում։ Չէ, ասաց չի սպառնում։ Նախ եւ առաջ կխնդրեմ ընտանեկան բժիշկին պարոն Ասատրյանին մեկնաբանել։ Իրականում կարելի է հանգիստ շնչով անցնել առաջ առնետի կծելուց հետո։ Ոչ, այստեղ խնդիրը շատ լուրջ է, որովհետեւ առնետի կծելուց բանավատ դեմքի վրա դա կարող է շատ ծանր հետևանքներ ունենալ երեխայի առողջության համար, բարեբախտաբար ընթացքը գնում է դեպի լավացում։ Եվ ընդհանրապես սանիտարական պայմանները սարսափելի են այստեղ։ Շատ վատ է։ Փոքր երեխաների համար, ամբողջ ընտանիքի համար։ Այո։ Այստեղ իհարկե դժվար է։ Բայց ես մի ուրիշ հարց կուզենայի տալ, ասենք ամուսնու հետ կապված։ Ամուսին ընդհանրապես չի աշխատել, եւ ինչպես եղավ, որ գնաց Գերմանիա, երբ գնաց, չէ՞ որ Գերմանիա գնալը դա մեծ ծախսերի հետ է կապված, եւ ով ֆինանսավորեց, ինչպես ֆինանսավորեց։ Մենք տունը նստած ենք, ես ախպերս, մեկ էլ ախպորս ընկերներ, եկավ ասաց Արմեն, արի դուրս բան եմ ասում։ Գնաց դուրս, բայց ես գնում եմ։ Ինչ տեղեք չի էլ, բայց արդեն ես իմացա, որ ինքը գնում է Գերմանիա։ Անկամ ինձ չի էլ ասը։ Ինքը գնացել է, հետո իա ընդեղի համարից տվել է իա ընկերներին, իա ընկերներն ավելի շուտ են իմացել իա գնալը, քան թե ես իա կինն եմ, ես չիմացա։ Որքան ժամանակ է մնացել նա Գերմանիայում։ 10 ամիս։ Ուհ։ Եվ ոչ մի օգնություն են տերել։ Ոչ մի, անգամ 50 եվրո ինձ փող ուղարկի, ես ծնողմ են եկել ինվրա գիշերով պատերազմի։ Դե մեր տղան ինչի է 50 եվրո քեզ փող ուղարկե։
Եթե մի ծնող չուզանա իր երեխան ապրի, իր երեխան ուզման շպրտի մանկատուն կամ խոսքի հիվանդանոց, այդ ծնողից էլ ի՞նչ եք սպասում։ Եվ 10 ամիս անց ինչի վերադարձավ Գերմանիայից։ Չգիտեմ, ասում եք, քո համար եմ եկել։ Յանեմ ինձ կարոտել է եւ երեխան կարոտել է եկել։ Ոնց որ չեք հավատացել։ Ինչին հավատամ ես։ Որ կարոտել է ձեզ։ Չէ, հանդախի չկար իմ նմաններ, շատ կային։ Մեկին կարար ճարել եւ յոլա գնար։ Բայց այնքան էր կարոտել, որ դրանից հետո դուք ունեցաք զույգ աղջիկներ։ Դե դա 6 տարի արդեն 6 տարի անցելա նոր եմ ունեցել զույգ աղջիկներ։ Ճիշտ է։ Գերմանիայից վերադառնալուց հետո եք, չէ՞ ունեցել։ Ամուսնու 2-3 տարի մնացելա նոր։ Ահա։ Հասկանալի։ Լավ, հոկեբանին կխնդրեմ մեկնաբանել այն իրավիճակը, որը տեղի ունենում ընտանիքում։ Ամենակարևորը ես կխնդրեմ նայել երեխաների աչքերով եւ երեխաների տեսանկյունից, որտեւ երեխաները մեծանալով հասարակության լիարժեք անդամ պիտի դառնան, եւ թե ինչպիսին կխնդրեմ այ մոտավորապես մեզ ներկայացնել։ Ահա, ես չեմ քննադատում կամ քննարկում ընտանիքի վիճակը, դա հասկանալի է։ Ձեզ մեզ գովեստի խոսքեր եմ ուզում հղել, քանի որ դուք շատ մեծ մայր եք, այսպես կարելի ասել։ Բայց ես ձեզ մի հարց ունեմ։ Անուշ, չէ՞, ձեր անունը այսպես էր։ Անուշ, դուք ասում եք, որ ձեր ամուսինը ի սկզբանե նորմալ չի եղել որպես ամուսին։ Ճիշտ է։ Դուք արդեն մի հատ զավակ ունեք։ Չէ՞։ Այո։ Ի՞նչն էլ խնդիրը, որ որոշեցիք երկրորդ զույգ երեխաներ ունենաք։ Շատ լավ է, որ երեխաներ կան, բայց անկախ ամենից դուք այդ պայմաններում եք ապրում։ Ու ինքը արդեն ձեր որակավորումով անվորակ էր։ Առաջնեկին էր ուզում մանկատուն գցել, չէր ուզում բերել տուն։ Այս երկրորդին էլ ինքը համաձայն չի եղել որ բերել։ Սանցել համաձայն չի եղել։ Խնդիրը, որ դուք որոշեցիք ռիսկի գնալ, ի՞նչն էր փոխվելու։ Եթե ոչինչ չկար փոխվելու։ Տարիների ընթացքում նա արդեն ձեզ ապացուցել էր, որ ինքը որպես ամուսին ոչինչ չի։ Ինքը պետք չէր։ Նույն հաջողությամբ դու կարայ գուրիշից ունենայիք, չէ՞, երեխա։ Այո, բայց այդ տարին իմեջ չկա, որ ունիշից ունենայի։ Լավ, կարելի է մի հատ հարց երեխային։ Այո։ Արման ջան, դու կուզենաս քո պապայի ծնողներ հետ շփվես, այսինքն քո տատիկ պապիկի հետ։ Չէ։ Ոչ։ Ինչի՞։ Ինչո՞ւ։ Իրենք լավը չեն։ Իսկ ինքը դες համոզվել, թե մայրիկն է ասել, որ իրենք լավը չեն։ Ինքը զամ համոզվել։ Ինչ է եղել։ Ինչ է արել քեզ տատիկը կամ պապիկը։ Ինքը գլխին ախփե։ Ով։ Պասեն։ Ո՞վ։ Եա տատիկը էլ է տղու հերմերը։ Դու կնենց այդ խոսում իր այդ տղու մեր ասելով, ոնց որ դուք ձեր ամուսնու մասին չխոսաք, կներեք։ Նույն հաջողությամբ, որ ես նոր ասացի, կարակ ինչ որ մի հատ պատահական տղու երեխա ունենաք, այդ վիճակում եք դուք։ Հիմա տենց եք ներկայացնում այդ տղու մերը, նա ձեր իսուրն է, լավ թե վատ։ Ու իր տատիկն է։ Ինձ թվում է, գիտեք ինչ, պետք չէ ավելորդ սրել վիճակը։ Դուք օգնություն եք խնդրում, դա հասկանալի է։ Բոլոր իրավունք ունեն սխալվելու այս կյանքում։ Այդ նույն իրավիճակում շատ մարդիկ են հայտնվում։ Շատ հարս, կեսուր, կեսար հարաբերություններ ա լինում, որ հիմնականում ժամանակ այդ խնդիրը լուծում ա։ Դուք ինչի՞ չեք թողում, որ ձեր բալիկները շփվեն։ Լավ, հասկանալի է, ամուսինը լավը չի, որակով չի, սենց ասեմ։ Բայց չէ՞ որ միգուցե տատիկը զգացել ա տարիների ընթացքում իր սխալը, ուզում ա իր թորների հետ մտերմություն անի։ Դա էլ ա մի օգնության մի ելք։ Չէ, կարծում եմ այդպես։ Յուրականչուր տատ պապի է։ Պետք չի որոշել երեխայի տեղը։ Պետք է արտանա, չէ՞, այդ զգացմունքը։ Շատ ներողություն, մի հատ բան ասեմ։ Այսօր վադրությամբ իր տատ ու պապը երեք հատ կով ունեն իր տան մեջ։ Չհաշված իրանց ամուսինները, իրանց անասունները, որ այդքան շատ են։ Բայց նա մելի դրկատ իրան երեխաների չի ցանկանում։ Բայց դուք թույլ չեք տալի, որ իրանք ճանաչեն, եթե դուք այդ դուրը փակում եք ի սկզբանե։ Որը չեք դուրս, որովհետև երեխի կողքով ասելուց թքում երեխի վրան անցնում է։ Եթե ինքը լավ ծնող լինի, ասի՝ իմ երեխի, երեխեն է։ Տիկին Խաչինյան, մենք ցավոք այս դեպքում հակառակ կողմին չենք տեսնում եւ մենք չենք կարող ասել, թե ինչպիսի քայլեր է ձեռնարկել եւ իրականում ինչպիսի վերաբերմունք ունի։ Միանշանակ երեխային լարել մյուս կողմի տատի եւ պապի եւ առավել եւս հոր վրա չարժի։ Ես ավելի ուրախ կլնեմ, գնա գա։ Մտի դուս գա շփի ինքի իր թորնիկները։ Դուք գուցե եւ առաջարկում եք այդ տարբերակը։ Ձեր աչքը կտրկան ուղակի կտրականապես դեմ է։ Դեմ է։ Տիկին Կտակյան, բարի երեկո, Հայ օգնության ֆոնդի երեխաների պաշտպանության կենտրոնից մեզ հետ եք։ Բարի երեկո։ Նման տեսակ իրավիճակներում կարծես թե
դուք երեխաների հետ շատ հաճախ եք հայտնվում, այսինքն հայտնվում եք երեխաների միջոցով, ովքեր տեղափոխվում են։ Ինձ համար շատ ծանոթ իրավիճակ է, մի փոքրիկ նախաբան ասեմ ու անցնեմ առաջ։ Ձեր հաղորդումները դիտելիս ես միշտ Տոլստոյի խոսքերն եմ հիշում, երբ ասում է, որ բոլոր երջանիկ ընտանիքները նման են իրար, յուրաքանչյուր դժբախտ ընտանիք դժբախտ է յուրովի, հենց ճիշտ նման պատկեր։ Այստեղ, ինչպես եւ ձեր նախորդ շատ ընտանիքներում, ակնհայտ է աղքատությունը, բայց ընտանիքի արձագանքը այդ աղքատությանը շատ յուրովի է։ Մենք ունենք ակտիվ տատիկ, որ պատրաստ է ամեն ինչի, մենք ունենք մայր մի տեսակ վարժված անօգնականության աղտանիշներով, շատ հավանեցի Արմանին, շատ լավ բալիկ էր, արդեն կազմակերպված, ֆիզիկապես համապատասխան տարիքին, շատ ակտիվ, ձեզ հետ շփվելիս ամեներին կաշկանդված չէր, ներկաները նույնպես իրեն չխանգարեցին, շատ-շատ հավանեցի… Աստված տա ոչինչ եւ ոչ ոք չխանգարի շարունակել նրան այդպես մնալ կյանքում։ Ես պիտի առաջարկեի հանդիպում ունենալ մեզ հետ, երեխայի նախապատրաստել դպրոցին, սա մենք կարող ենք անել եւ ապագայում լավ աշակերտ, լավ մարդ կունենանք։ Հուսով եմ Անուշը եւ Տիկին Մարգոն դեմ չեն։ Մենք դեմ չենք, մենք դեմ չենք, այո։ Ես տեսնում եմ այստեղ նաեւ ամուսինների միջև կոնֆլիկտ, երկու կողմի ընտանիքների միջև կոնֆլիկտ, ինչը ճիշտ հասկանալու համար պիտի նաեւ մյուս կողմին լսել, տեսնել, հանդիպել, սա անշուշտ կա, որովհետեւ մենք միայն այս կողմն ենք լսում, ինձ դուր չեկա, որ մայրիկը փորձում էր միջամտել եւ երեխային ասել՝ տատիկին հանդիպի, չհանդիպի։ Անուշ, գուցե շատ անձնական ձեր ինֆորմացիայի մեջ մտնեմ, համենայն դեպս դուք չեք պլանավորում խոսել ամուսնու հետ, միանալ ամուսնուն եւ ի վերջո չի լինի։ Ինչի՞ կյանքում։ Որովհետեւ այնից որպես տղամարդի ոչ մի վերաբերմունք չունի իրան երեխայի նկատմամբ։ Ներս է մտնում, չի ասում ախր զոնքա չսապահում, զոնքա չսել ամուսին չունի, ամտեր, ամտիրական, նստելա պահում ա, չէ՞։ Եթե թույլ կտաք, ես ձերքը խփում այս պատին երեխաներին պահում ա, բայց դե գոնե մի հատ կոնֆետ եղած ի՞նչա, որ նոր ենս ռոպեին էսան մի հատ կոնֆետ մեզի հյուրասիրել են, ձեր տաղավար շնորհակալություն ենք այդում, որ ես մի կոնֆետ ու հյուրասիրեցին է երեխային, բայց նրա հայրը ես մի կոնֆետ է չի ցանկանում իրա երեխային։ Մենակ կտանի։ Գալիս ա մորն ասում ա, ես 480,000 փող ա ստացել, լրիվ հերը տարավ ու կերավ, չթողես մի հատ պամպերս առնեմ այդ երեխայի տակը դնեմ, արդեն այսպես կուշտ եմ, էլ զանձյան չեմ ուզում, որ ոչ մի բան։ 480,000 դրամ դուք նկատի ունեք պետության կողմից, երբ որ ստացա, այո, բայց ասա ուրա զույգերը, այո, այո, զույգերի համար ստացա, եկավ սաղ տարավ, խապելով, միջև անգամ գիշերներ էր մտնում, ինչ ասես, ասում ամեն այլանդակ վերջի խոսքերն ասում, փողը տալիս են, էսել ձեռն ասում ա գնա, մենակ գնա ստեղից, մամա շերնի տերա քեզ, խնդրում եմ, արդեն այսպես կուշտ ենք, էլ դես ծնողած բայց ինչ անի, ցավը տանեմ, ասեք մենակ մենք հասկանանք, վիճակները շատ ծանր ա։ Այնուհանդերձ հարգելի տատիկ, ափսոս էս Արմանը, որ իան երեխան ա, հարգելի տատիկ, լսեք, խնդրեմ, հա, ես ճիշտ չեմ համարում, որ երեխան էս ամենը լսում է հայրիկի մասին, ճիշտ չի, ես կարծում եմ, որ եթե ես իմանայի, որ սա միակ դեպքն է, երբ Արմանը լսում է իր հոր մասին նման տեսակ ինֆորմացիա, ես կխնդրեի Արմանին հանեին տաղավարից։ Ավելի վատ, որ հաճախ է լսում, շատ ավելի վատ, պիտի եւ աշխատել երեխայի հետ, եւ աշխատել մյուս կողմի հետ, հանդիպել, հասկանալ ինչ է կատարվում, ինչու չէ կարող է եւ միանան իր ամուսինները եւ երեխաները լիարժեք ընտանիքում մեծանան, սա չի բացառում, որովհետեւ ես չգիտեմ այնուհանդերձ մյուս կողմի մտեցումները, ես հայտնում եմ մեր պատրաստակամությունը կենտրոնի օգնելու նաեւ նյութապես ընտանիքին, մենք դա կարող ենք անել, սննդամթերքով կարող ենք օգնել, միանշանակ ընտանիքը նաեւ մասնագիտական ուղղորդման կարիք ունի, իրենք անգամ չգիտեին սոցիալական ծառայությունը ինչպես դիմել եւ ձեր միջնորդությամբ է ստացվել ամեն ինչ, մայրիկը մի քիչ ավելի ակտիվ պիտի լինի եւ սա կարվի մեր մասնագետների աջակցությամբ։ Ես խոսք եմ տալիս անպայման հերոստատիտողին։ Աջակցությունը փաթեթի տեսքով պիտի լինի։ Սա նշանակում է եւ հոգեբանական աշխատանք, եւ նյութական աջակցություն, եւ մասնագիտական խորհրդատվություն եւ ուղղորդում, այն ամենը ինչ մենք կկարողանանք անել։ Ինչպես եւ մնացած բոլոր դեպքերում մեր համագործակցության արդյունքում
բազմաթիվ հաջողությունների ենք ասել, հուսով եմ այս դեպքում եւս նման մի բան կգրանցվի։ Մեզ հետ են նաեւ այս երեկոյի ընթացքում գրող Մաքսիմ Ոսկանյանը, բարի երեկո պարոն Ոսկանյան, ձեր անձնականին որոշակի օրեն անդրադառնալով, գիտեմ, որ դուք էլ շատ դժվար պայմաններում եք մեծացել, եթե դժվար չի, դուք պատմեք եւ եթե կարելի է զուգահեռներ անցկացրեք այն, ինչ ձեզ մոտ է եղել եւ ինչ տեսնում ենք այս ընտանիքում։ Մի երկու խոսքով ասեմ, իհարկե ինձ համար ավելի ջույն է եղել, որովհետև ես երեխայի կրկնակի տարիքն եմ ունեցել, իմ ծնողների մահից հետո գյուղից եկել եմ Երևան, ընդունվել եմ ուսումնարան, հետո դպրոցը շարունակել եմ ուսումնարանի հետ մեկտեղ, հետո ընդունվել եմ բու, այդ ընթացքում մենակ ապրելով, վարձով ապրելով եւ աշխատելով նաեւ։ Բայց դե իմ տարիքը ավելի մեծ է եղել եւ ինձ համար ավելի դյուրին է, քան ես երեխայի։ Ուղղակի կավելացնեի մի այլ բան, որ բնականաբար միշտ զգացել եմ Աստծո զորակցությունը, որ մի հովանի ուշ պահում է։ Այդ նույն առումով կարաչարկեի, որ երեխաներին մկրտեն, տանեն եկեղեցի մկրտեն, որ այդ հովանին զորեղանա երեխաների մեջ, եւ նաեւ մեծին տանեն 110 դպրոց, եկեղեցու դպրոցներից է, այնտեղ տարբեր խմբակներ կան առավել հոգատարության միջավայրում, որտեղ շատ լավ երեխա է, ես հավանեցի, հոգատար ձեռքերում լավ մարդ կդառնա։ Լավ, մեզ հետ է նաև Վերիկ Օհանյան, Հայաստանի Մայթայի բոքսինգ ֆեդերացիայի նախագահ։ Ես տեսնում եմ, Վերիկ, նախ եւ առաջ դուք դատարկ ձեռքով այսօր չեք եկել։ Ես ասեմ, քանի որ իմանալով, որ Արմանը երեխան 4-րդ գյուղում, ոնց լսեցի, ինքնուրույն պարապում է, մենք 4-րդ գյուղում մասնաճյուղ ունենք, ֆեդերացիա ունենք, այնտեղ Հարութ Սիմոնյանն է պարապաստում եւ հակուստը ես ֆեդերացիայի կողմից ուզում եմ Արմանին տրամադրել։ Արման, արի մոտ, արի մոտ ես, արի։ Արման, նվերներ ունես։ Սա քեզ նվեր ու պարապես, իսկ ինչ մնում ընտանիքի վերաբերյալ, ես համաձայն եմ իր հոգեբանի հետ, որտեվ Անուշ, խոսքս ինձանից քեզ ոնց որ խորուրդ, չգիտեմ, մի քիչ դու քո վրա որ աշխատես, դու ագին կոգնես տատիկին։ Ընդամենը դա կասեմ, որովհետև երեխան ու մյուս երկու երեխաներն էլ է մեծացող, Արմանի մեջ ոնց որ տաղանդ եմ տնում են այդ կադրերը նայելով սպորտային ասպարեզում։ Ինչու՞ չէ, վաղը մյուսօր կարող է շատ հնարավոր մեծ ասպարեզ դուրս գա։ Ես կխնդրեմ քեզ ուղղակի, չգիտեմ, քո ընտանիքը, քո ամուսնուն ոնց կմոտիկանաս, բայց անջատես քեզ ամեն ինչից ու նվիրվես ընտանիքի, մտածես ոչ թե տենանքով մեզ կօգնի, այլ աշխատես քո վրա, որ դու կարանաս այդ երեխեքին պահես, որտեվ տատին երկար կներես, մայրիկ ջան, բայց տատին երկար sense չի կարա պահեցես։ Շնորհակալ ենք Էրիկ Նվերի համար։ Արման, չես ուզում ցույց տաս մեզ, ինչ քեզ նվիրեցին։ Ի վերջո դու դրանով կարող ես այլևս պարապմունքների գնաս, քեզ արդեն կոնկրետ նվեր արեցին բացի դրանից։ Բացի, բաց տեսնենք։ Մնացած պարագաներն էլ դեռ պիտի ստանաս։ Դե շնորհավորում ենք քո մարզահակուստը, դու հուսով եմ սրանով մեծ հաջողությունների պիտի հասնես։ Ես ավելացնեմ, եթե Արմանը մոտ 6 ամիս լավ պարապի, խոստանում եմ նրան ունենա հնակալություն։ Խնդրեմ տղաս, խոստանում եմ նրան ունենա մնացած բոլոր ձեռնոցներ, ոնց որ սպորտային լեզվով են ասում, տանց եւ այլն եւ այլն, եւ Հարութ Սիմոնյանին հենց եթերով կխնդրեմ միջել նրան հանդիպելը, նրան անվճար պարապմունքների հատուցենք։ Շնորհակալ եմ, Էրիկ։ Տես, դու այսօրվանից հետո արդեն հանգիստ գնալու ես քո պարապմունքներին, պարապելու ես ու հուսով եմ գոնե սպորտում հաջողությունների ես հասնում։ Սեպտեմբերին մենք բոլորը սպասում ենք, որ դու գնալու ես առաջին դասարան ու այնտեղ գերազանց ես սովորելու։ Խնդրեմ ձեր խոսքը, Տիկին Մարգո։ Իհարկե ձեզ շատ շնորհակալություն եմ հայտնում, որ դուք այսօրվա դրությամբ իմ երեխայի սպորտ դպրոցի համար մեծ պատիվ եք ձեռք բերում, որ լինի որպես լավ երեխա։ Ոչինչ, յանտեր, եթե մեր երեխայա, երևի ծնողները դուք կնեք իրան հարգող։ Մի ասեք երբեք երեխայի մոտ։ Ինչ ասեմ,
Շատ գոհ եմ եւ շնորհակալ եմ, ինչ ասեմ ցավը տանեմ։ Անուշ, ինչ ասեմ։ Ձեզ ենք լսում։ Հանեցել եմ շատ գոհ, շնորհակալ։ Շնորհակալություն։ Բոլորին տվեցի։ Շնորհակալ ենք։ Ձեզ շնորհակալություն եւ բացի շնորհակալությունից ես կխնդրեմ Անուշ առաջին հերթին ձեզ գործել ու չսպասել որևէ բանի։ Ես պատրաստ եմ ինքս համոզված լինելով, որ ձեզ շատ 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 մարդիկ պատրաստ կլինեն օգնության ձեռք մեկնելու։ Ձեզ ընդհանրապես պետք է խնդրել այդ մարդկանց, որովհետև որևէ մեկը չգիտի, որ դուք ինչ որ միտեղ բնակվում եք։ Ձեզ ընդհանրապես պետք է ձեր մասին ինֆորմացիա տալ։ Ես հուսով եմ, որ Արմանի կյանքը լինելու է երջանիկ, զույգ աղջիկները, որոնք տաղավարում էին ամենասկզբից եւ մենք նրանց հրաժեշտ տվեցինք, որովհետեւ պիտի քնեին ուղղակիորեն ժամներ, երջանիկ մանկություն են ունելու, ամենակարևորը շատ լավ մարտիկ են դառնալու։ Առողջ ու երջանիկ ապրեք։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ ATV եթերում դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Բարեկամներ, եթե դուք էլ ունեք ձեր հարցը, խնդիրը, ցանկությունը, ապա զանգարեք մեզ 49 33 17, մենք ձեզ էլ կփորձենք օգնության ձեռք մեկնել մեր ընկերների հետ։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտներն, այս երեկո այսքանը, ցտեսություն։